Ժողովրդական գրքիչ 4 լսումների փուլ ինքնատիպ եւ շնորհալի երիտասարդներ քեզանի նոր ձայներ մեկ աղջիկ եմ շատ սիրում անձրև կուզեմ արդերում ինչպես նաեւ հակառակ էջեր Անկարող եմ մորթախիցը տանելու Հույզեր Սխալներ Էլ չի երկեստեղ բալես Բերկրանք Ժողովրդական երգիչ 4 Աղսև աչքերով աղջիկ Լա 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 Լսումների փուլի ողջ պատմությունը Այսօր ժամը 20-ին շնթի եթերում